Կա նաև տրամաբանության նաև խնդիր, այդպիսի փաստի մասին առաջին հերթին կիմանային համապատասխան գաղտնի ծառայությունները եւ կօգտագործեին դա մեր երկրի դեմ, հատկապես ադրբեջանական եւ թուրքական։ Իսկ եթե լիներ նման բան։ Այո, միանշանակ։ Որը, եթե խաղար նախագահը։ Եթե այդ փաստը այո լիներ։ Եթե փաստը։ Այո, այդ փաստը լիներ, որ այո։ Եվ ինքնին հասկանալի է, որ այստեղ արդեն պետք է նայել, թե ինչ մակարդակի է արդեն այն մարդը, որը ներկայացնում է այս խնդրը։ Բայց ես կարծում եմ, որ առաջին հերթին դա պետք է արվեր Հայաստանում, բայց ավելի կարևոր խնդիրներ կան, որոնք երկրի ներսում կուտակվել են դրանց մասին խոսելը, ինչ վերաբերում է զուտ այն բանին, որը որ կայացել է։ Կարծում եմ, որ հանրապետական կուսակցությունը, ոչ թե հանրապետության նախագահը, պետք է դատի տա, որովհետև այստեղ ոչ միայն վիրավորանք է, այլ նաև երկրի մի խորհրդանիշի ուրեմն հարցը նա է, որ թե խորհրդանիշին ոնց կարելի ներկայացնել կամ չներկայացնել, հա։ Եվ այստեղ կարծում եմ, որ ոչ թե ինքը հանրապետության նախագահը պետք է դատի տա, այլ հենց այն կուսակցությունը, որի ղեկավարը ինքը կա։ Այստեղ միակ հարցը նա է, որ պատիվ պահանջել է պետք։ Եվ պետք է վերջապես մի անգամ մարդը, որ այդպիսի հայտարարություն է անում, պատասխան տա։ Այսինքն կարողանա հասկանալ, որ եթե այսպիսի բան եմ ես ասում, ես պետք է կարողանամ դա փաստերով հաստատել։ Զարուհի Փոստանջյանը կարող ասել միջև ինձ եղած հայտարարությունների համար թող պատասխան տան, Չէ, ուրեմն ովքեր որ հայտարարություններ են տվել, թող բոլորին էլ այդպիսի, եթե դա այդպես է, ուրեմն այդպես էլ պետք է վարվել։ Ես չգիտեմ դրանից զատ ովքեր են հայտարարություններ արել, բայց վերջապես մեկը պետք է հասկանա, որ այդ լուրեր տարածելը այդքան հեշտ բան չի եւ այդքան անպատասխանատու չի։ Վերջիվերջով այդ գիտեք որ սկզբունքն է, ես ցեխաջուրը շպրտեմ այս մարդու վրա, մեկը ինքն է լվացվելու։ Սա այս սկզբունքը սա է։ Եթե ուզում եք որևէ բան հաստատեք, ասեք դրա մասին։ Ես այստեղ ոչ թե որևէ մեկի փաստաբանն եմ ուզում հանդես գալ, այլ խնդիրը նա է, որ վերջապես պետք է սովորել, դա գիտեք ինչ, շատ ահավոր մի հատ պրովինցիալիզմ է սա, որ ես ամեն ինչը կարող եմ ասեմ եւ ինձ ոչ մի բան չի լինի։ Եվ հետո վերջիվերջով պետք է հասկանանք, որ սա պետության նաեւ ուրեմն իմիջի մասին է խոսքը գնում։ Եթե այսօր այդ մարդն է ներկայացնում երկիրը, ուրեմն մենք պետք է մտածենք, որ երկրի պատվի մասին առաջին հերթին։ Այնպես որ ես այս հարցում իմ այդ տեսակետն է, որ չնայած իհարկե ճիշտ հասկացեք, ես այդքան համոզված չեմ, որ մեր դատարանները այնքան ազնիվ մաքուր եւ անկախ են, որպեսզի այնտեղ մենք կարողանանք ամբողջ ճշմարտությունը պարզել, բայց ամեն դեպքում փաստը պետք է մնա փաստ, պետք է դիմել դատարան։ Կամ եթե դու այդպիսի լուրեր ունես կամ որևէ մեկը քեզ դրա մասին պատմի։ Ուզում եք հիմա մենք շատ հեշտությամբ ձեր մասին որևէ մեկի, որը հայտնի անձնավորություն է, մի լուր տարածենք եւ բոլորը կսկսեն իրար պատմել դա։ Որովհետեւ դա արդեն դարձել է մի հատ կենցաղային, մի հատ շատ ցածր մակարդակի զավեշտ է դարձել։ Ես ասում եմ, իրոք վերցրել են այդ ցեխաջուրը, ցանկացածի վրա լցրեք, ինքը ցեխոտվում է, ով պիտի լվացվի։ Իսկ իրեն որևէ բան չի լինում, ովքեր այդ ցեխաջուրը լցրեցին։ Ես դրա այդ սկզբունքին դեմ եմ։ Եվ այդպիսի հայտարարություն թե բացահայտ փաստեր են։ ԵԽԽՎ-ում ոչ մի հարցադրում էլ Հայաստանի Հանրապետության նախագահին չեն տանում, որովհետև այդ բոլորը պետք է անել սեփական տանը։ Եկեք երկրում այդ բոլոր հարցերը քննարկենք։ Ինչ է,
ուրիշի տանն ենք մենք ուզում մեր խնդիրները կարգավորենք։ Բայց նույն իշխանության Ինչ եկեք են այսպես sense ուզում որ անպայման դուրս գա այդ ամբողջը։ Բացատրեք մի հատ ես հասկանան։ Ցուցիչներից որոշ մարդիկ նշում էին նաև կարող էր հնչել ավելի դիմադիր քաղաքականապես հասուն հարց, որը նախագահային կդներ, այսպես ասեմ, վատ դրության մեջ։ Ո՞րն էր այդ հարցը ձեզ։ Ես չգիտեմ ինչ իրենք նկատի ունեն։ Ես կարծում եմ որ պետք չի որ հանրապետության նախագահին ով էլ ուզում են ալինի վատ դրության մեջ դնել այլ երկրում կամ այլ մի հարթակում։ Իմաստը չեմ տեսնում։ Ռուբիկ։ Իմաստը չեմ տեսնում։ Ես հասկանում եմ, եթե մենք նստել ենք, ես այստեղ պատրաստ եմ ցանկացած հարց նրա առջև դնելու եւ ասելու, որ այս ինչը չես արել, այն չես արել, եւ չես անում, եւ չես էլ ուզում անես։ Օրինակ ինչ հարցեր կդնեիք։ Ես բոլոր հարցերը արդեն 1000 անգամ ասել եմ, եւ տնտեսական խնդիրները, եւ սոցիալական բևեռացումը, եւ օլիգարխների պահվածքը, եւ Սամվել Ալեքսանյանի չարաբաստիկ հարցերը եւ այլն, մենք հայտարարություններով ամեն անգամ հանդես ենք գալիս։ Այլ բան է թե մենք ստանում ենք դրա համապատասխան արձագանքը թե ոչ, դա արդեն այլ հարց է, սա էլ քաղաքական պայքարի մի ձև է։ Բայց ասենք թե ես գնացի եւ Եվրոպաներում կամ չգիտեմ որևէտեղ մի հատ Սերժ Սարգսյանին sense ծանր վիճակի մեջ դրեցի։ Եվ ինչ։ Ինչ որ մի հատ կայֆ ստացա, հա, դրանից։ Երկրից ինչ որ մի բան, լավ բան բերեցի դրանով։ Ես ինչ է ուզում եմ որպեսի դրսի քերինգա մեզ ճնշում գործադրի, որ մենք ինչ որ բան փոխենք մեր երկրում։ Ես այդ չեմ կարող, այդ տրամաբանությունը ինձ համար հասկանալի չի։ Եթե մենք ներողություն սեփական ուժերը չունենք այստեղ, պարզ է որ մեր գլխին փոփոք կգտրեն, ինչ կապ ունի թե եվրոպացին կլինի, ռուսը կլինի, թե մեկ այլ ազգ կլինի։